ընկերի գործընկերները շատ կարևոր է իսկապես օրենքի նախագիծը, որովհետև տարիներ շարունակ սրան կարծես թե որևէ մեկը չի անդրադարձել եւ նախորդ օրենքը եթե նայենք ինքը 1-2-3 էջանոց օրենք է, որը մեծ առումով որևէ հարցի սպառիչ պատասխան չի տալիս։ Ես պատրաստում եմ օրենքի նախագիծ ներկայացնել, բայց այնպես ստացեց, որ Լուսավոր Հայաստանն է ինձնից ավելի շուտ ներկայացրեց նույն օրենքի նախագիծը, բայց այնուամենայնիվ ես ունեմ հսկայական պաշար եւ պարոն Հարություն, առաջիկայում ձեզ կփոխանցեմ, թե մենք Հայաստանի Հանրապետությունում քանի մանկապարտեզ ունենք եւ մանկապարտեզներում ովքեր են տնօրենները։ Ես շատ զարմացա, որտեղ մենք ունենք 75, 76, 78 մի գյուղում, նույնիսկ 79 տարեկան վարիչ եւ այո, համաձայն եմ ձեր հետ, համամիտ եմ ձեր հետ, որ շատ հաճախ կենսաթոշակային տարիքի հասած մանկավարժները կամ մասնագետները շատ կարևոր են փորձի փոխանակման տեսանկյունից, բայց նաև եկեք համաձայնենք, որ առանց վերապատրաստումների, առանց հավաստագրման ուղղակի ինչ որ մեկի բարեկամը ծանոթը կամ գուցե լավ մասնագետ դարեր շարունակ վարիչ լինելով, ոչ թե նախադպրոցական հաստատության տնօրեն, այլ բարձր բունի իմաստով վարիչ լինելով, անպայման մենք գործ ունենք ճահճացման կամ լճացման երևույթի հետ, եւ շատ կարեւոր է, որպեսզի հանրակրթական հաստատությունների հավաստագրման մոդելը նաև տեղայնացվի նախադպրոցականի հետ, որտեղ առաջին հայացքից այսպես կրթական ծրագրեր կամ կրթական գործունեություններ իրականացնող հաստատությունները ունեն խիստ քաղաքական ընդգծվածություն եւ դուք չեք գտնի համայնքներում կամ մարզերում որևէ նախադպրոցական հաստատության տնօրեն, որը ինչ որ մեկի հարսը կամ քենին կամ քրոջ աղջիկը չլինի, առանց հաշվի առնելու մասնագիտությունը, այն կարևոր հատկանիշները, թե մասնագիտական, թե մանկավարժական, որ պարզապես անհրաժեշտ են այս հաստատությունում ղեկավար լինելու համար։ Ինչ վերաբերում է կադրային դայակների կամ դաստիարակների վերապատրաստումներին, ըստիս շատ կարևոր է, որպեսզի վերապատրաստումները չունենան ուղղակի դեկլարատիվ բնույթ, այլ վերջում լինեն ինչպես, չգիտեմ, ստուգարքի կամ քննության նման ինչ որ բան, որպեսզի բոլորը այս խողովակով չանցնեն եւ հայտնվեն այնտեղ, որտեղ սա մեծ առումով որևէ որակական փոփոխություն չի բերի մեզ, իսկ օրենքի ընդունումը, կարծում եմ, մեզ շատ հարցերի լուծում այնուամենայնիվ պետք է տա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Վարդևան Գրիգորյան։ Շնորհակալություն, ես կաշխատեմ լինել շատ հակիրճ, որովհետև իմ ասելիքը արդեն իմ գործընկերները ասեցին։ Ուրեմն նախնական քննարկում եղել է մոտավորապես 1.5 ժամ, այն հարցերը, վիճահարույց հարցերը, որոնք հետաքրքրում են, հարցերը բարձրացվել են եւ Տիգին Հոսեփյանը որպես հարակի ձեկուցող այդ հարցերի ինչ որտեղ պատասխանը տվել է եւ այդ որոշմանը մենք էլ կողմ եղանք, որ առաջինից երկրորդ ընտրում կողմ ենք, դրական ենք գնահատում նախագիծը, ուրեմն լիակումար նիստին քննարկելու համար, իսկ առաջինից երկրորդ ընտրման ժամանակ կլինեն որոշակի առաջարկություններ եւ այդ առաջարկությունների ընդունման կամ չընդունման արդյունքում մենք արդեն վերջնական որոշում կայացնենք նախագծի, ուրեմն երկրորդ ընտրման քվեարկման համար։ Շնորհակալություն։ Եթե այսօրվա քննարկած իսկապես մենք այդ քննարկման ժամանակ էլ եկանք այն բանին, որ իսկապես օրենքի նախագիծը շատ կարևոր է, բայց կան շատ բաց կողմեր, որոնք հարկավոր է ուրեմն լրացնել եւ օրենքի նախագիծը ավելի կատարյալ դարձնել։ Իհարկե պարոն նախարար ներկայացրեց, որ կատարելակերպված օրենք է, բայց ամեն դեպքում կան որոշակի բացեր, որոնք հարկավոր է լրացնել առաջինից երկրորդ մինչև ընթերցում, եւ եթե օրենքը համապատասխանի այն արդյունավետ հետագայում աշխատանքին եւ կիրառական դաշտում, իհարկե մենք Բարեկաց Հայաստան կուսակցությունը անպայման կողմ կգրեք։ Շնորհակալ։ Տիգին Հովսեփյան, եզրափակիչ ելույթի անհրաժեշտություն։ Խնդրեմ։ Չէ՞։ Շատ լավ։ Պարոն նախար, խնդրեմ։ Նախ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել շահագրգիռ քննարկման համար եւ առաջարկներով դիտողությունների համար։ Առանձին Տիգին Հովսեփյանի բարձրացած հարցերին չեմ անդրադառնա, որտեղ դրա հնարավորությունը կունենանք առաջինից երկրորդ ընթերցում,
և նախարարության խումբը պատրաստ է քննարկել մանրամասն բոլոր այն առաջարկները, որոնք ներկայացրել եք Տիկին Մակյանը, որ օրենքի հիմնական հեղինակներից մեկն է, եթե չասենք հիմնական հեղինակը, և մեծ աշխատանք է տարել, կարծում եմ սպառիչ պատասխաններ կտա այն տեղերում, որտեղ լրացուցիչ կարգավորումների կարիք կլինի, կարող ենք դա քննարկել։ Օրենքի տրամաբանությունը եղել է այն ըստ էության ձեր առաջարկը այն էր, որ որոշակի մանրամասնություններ լինեն օրենքում կարգավորումների առումով։ Մենք չենք գնացել այդ ճանապարհով զուտ այն առումով, որ ուրեմն ինչպես Տիկին Ստեփանյանը նշեց, ներկայիս օրենքը 2-3 էջանոց է, եւ ըստ էության նախարարությունը, եթե չասեմ 0, ապա 0-ից մի քիչ ավել ազդեցություն ուներ այս ոլորտում կարգավորումների վրա։ Հիմա մենք իհարկե այդ կարգավորումները բավականին խստացրել ենք, բայց քանի որ այդ կարգավորման պրոցեսը նոր է, մենք չենք ցանկանում այն ամբողջությամբ նկարագրել օրենքում, որպեսզի մենք անընդհատ ուրեմն օրենքի փոփոխության կարիք չունենանք, բայց եթե գտնում եք, որ անհրաժեշտություն կա որոշ դրվագներով, կետերով այդ մանրամասնությունները ներառել օրենքի մեջ եւ կարգավորումները հստակեցնել, դա քննարկելի է, եւ կարծում եմ, որ առաջինից երկրորդ ընթերցում այդ առումով լեզու կգտնենք։ Շնորհակալություն։ Այժմ քվեարկություն, հարգելի գործընկերներ, ովքեր են կողմ օրենքի նախագծին վերաբերյալ ազգային ժողովին դրական եզրակացություն ներկայացնելուն, դեմ, ձեռնպա, շնորհակալություն պարոն Արությունյան։ Դուք ինքներդ հաշվի առնեք մեր դիտարկումները, եթե նախընտրեք առանձին աշխատելու, դիտարկումները հաշվի առնեք եւ փոփոխություններն անենք այնպես, որ իրապես այդ առաջացած խնդիրները լուծում ունենան, որովհետեւ մենք բոլորս խոսում ենք հրատապության մասին, այ հրատապությունը պետք է լինի նաեւ համապարփակ, ուստի հանձնաժողովի մեր ենթահանձնաժողովով այսօր քննարկեցինք եւ եկանք այն եզրահակացության, որ անհրաժեշտություն կա օրակարգ մտնելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Հովսեփյան։